Նիկոլ Փաշինյանը արդեն տևական ժամանակ է հայտարարում է, որ Հայաստանը շարժվում է դեպի Եվրամիություն։ Արդյոք մեզ այնտեղ սպասում են։ Հասկանանք միասին։ Եթերում հակափաստարկն է։ Տիկնայք եւ պարոնայք, հարգելի ներկաներ։ Այս տարի մարտին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը ընդունեց Եվրոպական միությանը Հայաստանի անդամակցության գործընթաց սկսելու մասին օրենքը, որը շատ մեծ նշանակություն ունի մեր օրակարգի համար։ Նախ մեր 4 հարևաններից երկուսը Եվրամիության անդամության թեկնածու երկիր են։ Եվ հետո Եվրամիության անդամ դառնալու գործընթաց սկսելու մասին օրենքը մեզ համար նախ եւ առաջ ժողովրդավարական բարեփոխումները հետևողականորեն շարունակելու խթան է։ Ամիսներ առաջ մի խումբ քաղաքական խեղկատակներ Արամ Սարգսյանի, Շիրինյան Բաբաջանյան զույգի եւ Խզմալյանի առաջնորդությամբ լսումներ էին իրականացնում ԵՄ ինտեգրման թեմայով։ Փորձում էին մարդկանց համոզել, որ այնտեղ մեզ սպասում են գրկաբաց եւ մեզնից ուղղակի պահանջվում է անդամակցության հայտ ներկայացնել եւ երջանիկ ապրել։ Ինչից հետո ԱԺ-ում ընդունվեց ԵՄ-ին անդամակցելու օրինագիծ, որը ըստ էության պարտադիր չէ կատարման համար, այսինքն իրենից ներկայացնում է պարզապես բարի ցանկությունների հուշագիր։ Հիմա, երբ արդեն մոտենում է 2026 թվականի արտահերտ ընտրությունները, այդ ծրագիրը ժողովրդին փորձում է հրամցնել Նիկոլ Փաշինյանը, սակայն սա ուղղակի խաբեություն է, ինչպես եւ Նիկոլի խաղաղության օրակարգը կամ նախկինների մասին խոսույթը, որոնց անդրադարձել եմ նախորդ հաղորդումներում։ Հիմա եկեք ջախջախենք ԵՄ ինտեգրվելու միֆը, որպեսզի մեզ չկարողանան դրանով մանիպուլացնել։ Միանգամից հիասթափեցնելով ասեմ, որ ԵՄ ինտեգրումը Հայաստանի համար անհնար է, եւ ես վստահ եմ, որ նրանք դա գիտեն, քանի որ հանդիսանում են թուրքական եւ սորոսական գործակալներ։ Իսկ այդ օրինագիծն առաջ քաշողներն էլ առնվազն արևմտյան ֆոնդերից ծնվող դասալիքներ են, որոնք պարզապես փորձում են մոլորեցնել ժողովրդին եւ խաղալ հակառուսական տրամադրությունների վրա։ Ինչևէ, մի կողմ դնելով կազմակերպիչների անձերը անդրադառնան բուն խնդրին։ ԵՄ անդամակցության հայտ ներկայացնելու համար առաջինը պետք է դուրս գալ ՀԱՊԿ-ից, ԵԱՏՄ-ից եւ ԱՊՀ-ից։ Եթե ՀԱՊԿ-ի դեպքում դեռ որոշակիորեն հասկանալի է, քանի որ եղած չեղած միևնույն է, ապա ԵԱՏՄ-ից դուրս գալու դեպքում ՀՀ տնտեսությունը ուղղակի կփլուզվի։ Մի քանի շաբաթվա կամ ամսվա ընթացքում ապրանքների գները կբարձրանան կամ ընդհանրապես կմատնվեն քսովի, իսկ ԵՄ-ն հերվից լուր կհետևի։ Բացի տնտեսական ասպեկտից կա նաև քաղաքական կողմ։ Թբիլիսին Սաակաշվիլիի օրոք արդեն գնացել է եվրոպական ինտեգրման այս ճանապարհով եւ դրանից ոչ մի առավելություն չի ստացել։ Բացի այն արտոնված վիզային ռեժիմից, որը Եվրոպան տվել է նրանց, որը հնարավոր է ստանալ նաև առանց անդամակցության հայտի։ Հակառակը, Վրաստանը իր եվրոպական կուրսի պատճառով տուժել է, տասնապատիկ ավել, քան շահել։ Մասնավորապես նկատի ունեմ տարածքային կորուստները, օրինակ Աբխազիան եւ Օսիան։ Սակայն հիմա հասկանալով իր սխալները ուղղում է դրանք, երկրում արգելելով ԼԳԲՏ քարոզը եւ միասեռ ամուսնությունները եւ ընդունելով օտարերկրյա գործակալների մասին օրենք։ Այն կուրսը, որը եղել է Վրաստանում եւ այժմ կա Հայաստանում, ոչ թե հակառուսական է, այլ հակազգային եւ ձեռնտու է բացառապես արևմտյան ուժերին։ Նման իրավիճակ է եղել նաեւ Ուկրաինայում, երբ եվրոինտեգրման աջակիցները ճգնաժամ ստեղծեցին երկրում, հրահարեցին բախումներ, եղան զոհեր եւ բազմաթիվ վիրավորներ, որից հետո այնուամենայնիվ ԵՄ-ի աջակցությամբ նախագահ Յանուկովիչին փոխարինեց արևմտյան կողմնորոշում ունեցող Պորոշենկոն եւ հայտարարեց ԵՄ ինտեգրման մասին։ Իսկ հետո տեղի ունեցան Ղրիմի եւ Դոնբասի դեպքերը, որոնց հաջորդեց արդեն ռուս-ուկրաինական ներկայիս պատերազմը։ Հիշեցնեմ, որ ոչ Ուկրաինան, ոչ Վրաստանը, որոնք անդամակցության հայտ են ներկայացրել 2014 եւ 2008 թվականներին, դեռ անդամ չեն դարձել, իսկ դառնալու հեռանկարները շատ մշուշոտ է։ Նաև կա Թուրքիայի նախադեպը, որը դեռ 1999 թվականին է հայտ ներկայացրել անդամակցության եւ դեռ շարունակում է մնալ թեկնածուների շարքում, չունենալով ընդհանրապես ոչ մի երաշխիք, որ իրենց երբևէ կընդունեն ԵՄ։ Այս ամենից եզրակացնելով պարզ է դառնում, որ Հայաստանին ԵՄ-ում չեն սպասում, եւ այս ամենն արվում է պարզապես հակառուսական տրամադրություններ հարուցելու համար, կամ որպեսզի բնակչությունը գնա եւ այո ասի սահմանադրական բարեփոխումներին, կամ նոր սահմանադրությանը, որը կներկայացնեն եվրոինտեգրման քողի տակ եւ կկատարեն Ալիևի պահանջները։ ԵՄ անդամակցության հայտ ներկայացնելը նաեւ կբորբոքի մեր հարևան Իրանին, որի շահերը չի կարելի անտեսել նման պայթունավտանգ տարածաշրջանում։ Իսկ թե ինչ կլինի այս սցենարի դեպքում ռուս-ուկրաինական պատերազմի ավարտից հետո, մնում է միայն գուշակել, բայց ըստ իս լավ լինել չի կարող։ Ուստի խաղեր տալը շատ վտանգավոր է։ Եվրոինտեգրումը իրենից ենթադրում է նաեւ ազգային արժեքների ուրացում, բայց Հայաստանը ազգային, կրոնական եւ ընտանեկան արժեքների երկիր է։ Ու ինչքան էլ ուզեն, թույլ չենք տալու Հայաստանը դարձնեն եվրոպական արժեքների, իսկ իրականում երկնագույն կամ ծիածանի գույների երկիր։ ԵՄ ինտեգրման մասին Նիկոլի խոստումները նույնքան կեղծ են, որքան նրա խաղաղության օրակարգը։ Հայաստանին ԵՄ-ում ոչ ոք չի սպասում։ Նա շատ լավ գիտի դա։ Սա ընդամենը հերթական խաբեությունն է, իշխանությունը պահելու համար։ Մեր ժողովուրդը չպետք է ընկնի այդ թակարդը։ Իրականությունը պարզ է։ Մենք չենք կարող մտնել ԵՄ, իսկ Նիկոլը փորձում է ժողովրդին մոլորեցնել ու երկիրը դնել կործանարար արկածախնդիր ճանապարհի վրա։
Մեր պատասխանը պիտի լինի վճռական պայքարը, հանուն Հայաստանի, հանուն մեր պետության ու ապագայի։ Եթերում հակափաստարկներ։